Երեխեքը շատ դժվար է արթնացան, որովհետև ջան, սու կարմը տալիս բալիս։ Հա։ Այդ նոյի վերխնահակ է։ Չէ, իրականում նոյն է, պրոստը ունի։ Այսօր չհակավ սուտը մի քիչ։ Որ է բալա։ Ծանր է շատ։ Քանի կիլո է։ Չէ, թռավ, քանի կիլո է։ Անեցիր։ Չես շոկում։ Բայց ծանր է մեկային համար։ Իմ համար էլ չես շոկում։ Ճամ, ճանշվեցինք։ Մազերս, սամասվալ։ Ես երեխեքին եմ ասում, որ արագաց է, որ ես գիտեք ոնց էի կնաց։ Ամենաուշը ես եմ տեղից էլ էլ։ Չէ, դեպ սինայդ ես արթնացա, նոյի շորերը յանի դրեցի, յանի շոր եմ էլի դրել լուրջ լուրջ։ Ոչ արթուկեցի նոյի սառոչկան, ոչ էլ թազը է, արթուկած է էլ ինենց բանը, լավնավիճակը։ Ուշմ, սումկան դասավորեցի, արձակուրդներին դասերը նորմալ չի արեն նոյը, բացարձակ մայրենին։ Մի խոսքով էլի դե, այսօր գնում ենք կիսա պատրաստ վիճակով, աղբսող ցրիվ են տվե շները, բայց ոչինչ։ Ամբողջ կյանքս չկարողացա առավոտներն արթնանալ մարդավարի, ամբողջ կյանքս, թե դպրոց, թե ինստիտուտ, միշտ ուշացած եմ գնացել, միշտ ուշացածը որն ավ շարաչի ժամերը չէի գնում, հիմա պրոստ երեխեքը, որ պատասխանատվությունը պարտադիր է, որ չեմ բանանում, բացակայում են, չեմ բացակայում, առաջի ժամերը միշտ գնում են, 5 րոպե ուշացած գոնե, բայց լավ չի, պետք է սովորել պատասխանատու լինել, այսենց միշտ առավոտները պրոպկա է մեզ մոտ, ֆոսկովերի դե տեսնենք, մի օր ես կարողանամ, ասես նայում եմ մարդիկ ժիվչիկներ են առավոտ շուտ բալուսով, ոնց, սյա, նոր երեխեքին հետ էի ասում, ասում, փորձենք ես շաբաթ, շաբաթը փորձենք գոնե չբացակայել, որովհետև մենք մինչև արձակուրդները մոտավորապես մի ամիս բացակայել ենք, երեխեքը ահավոր հիվանդ էին, ու կակ բի մենք դեռ չենք լավացել, ու մենք չենք լավանում, այս վիրուս տարօրինակն է շատ, ու անընդհատ հիվանդ ես, հիմա կոկորդը ցավում է, երեք լավ էր, յասաման, առավոտը արթնացել եմ, կոկորդս էլի ցավում է, ձյազն էլ չի լավանում, երեխեքն էլ կոկորդի ձյան, կոկորդի ստրան է վիրուս, չես հասկանում, ինչ է, բայց կարևոր թողարև անի, տակություն չունենան, հնդրում եմ, ունեմ ի թեթև փորձենք ապրել, կշմար ա լուրջը ասում, զզվելի ա ուղակի, ոպշմ, ատենց, չմորանամ ես որ պոչտայի պետք ակնամ, ճամ, Եվ այսպես ես մոտավորապես մեկ ժամ տրամադրեցի ինձ, առավոտը տեսակ, որ այստեղ թափածա, ոչ մի բան չեմ հավաքել, եկել եմ ջուր եմ խմել ու ընկել եմ ինձանով մազերս վենեցի, սոյս փոխեցի, հիմա կսկսեմ տունը հավաքել, գնացիք։ Բայց այստեղ մաջոր կարևոր բան կա, ես նախաճաշում ուզում անեմ, սողաց եմ, բայց ոչ մի բան չկա սարկած այս պահին։ Լավ, թե կամանները արագ լվանում ու կարտոֆիլ տապակեմ, կարող անում ես էլ գաղտի, նոյս չի սիրում կարտոֆիլ, բայց, ով, բայ ես ուտելու պրոբլեմը, լավ եք է կարագ արագ լվանամ նոր։ Ասեմ, որ շատ բարդ էր ես շրջանում առավոտները նախաճաշ ոչինչ չի կարողանում պատրաստել ու հիմա էլ սովորել եմ, որ պետք է հաց ուտեմ անընդհատ առավոտները, տենց մնում էի ու տանջվում էի ճիշտն ասած ու բրկության էր հասնում արագ ծնունդը, վազում էի խանութ, պերաշկի էի առնում գալիս էի, դառել եմ պերաշկի ճիշտն ասած ես շրջանում արդեն։ Ու տենց ինձ տանում էի, ավելի լավ մտածում էի գործանեմ, որ շատ չծովացանամ, չնկատեմ, որ ես արդեն ուշագնաց եմ լինում սովից, ու մի լավ նիհարեցի ես շրջանում, դրա համար ինձ անդադար ասում են նիհարել ես, նիհարել ես, հա, նիհարել եմ,
Մինչև վերջին վարկյանը գործայանում ու արագ վազեցի, ավտոյի մեջ եմ մոնտաժն արել արագացնելու վիդեոյի, կամ միատնույն վերցնեմ, գնամ խանութ, նախաճաշի համար որոշեցի պիրաշկի առնել, որովհետև հլա ափսեներս քիչ եմ չորացրել, այնքան շատ գործ կարաներու ու շարունակելու եմ էլի տանում որկայի գործերը, ուզում ենք դրամատրությունս ու որկայի էլի ապրիվ քանդելու բան ցենց։ Տեսեք ինչ են արել շները, ինչ անել մարդիկ, բերում են աղբտանում են սա, բայց համենայն դեպս այս որ ես կանալի մեջ է աղբա, այսի մարդիկ են մեղավոր, այն են մարդիկ մեղավոր, այն էլ աղբատար ընկերությունն է մեղավոր, չգիտեմ որ ընկերություն այստեղ սանիտեկը չի, համենայն դեպս կա մի քիչ շատ էլ լինել, որ ես խոլերան չլինի, մեր երկիրն է, մեր երկիրը մենք պետի մաքուր պահենք, որ մենք չպահենք ով դիպայի, դրա համար ասում եմ, չէ ժամանակ ասում են մի ցույց տվեք, ամոթա մարդիկ կտենան, են սենց բան կա, չէ թուր կտենու ծիծաղումը, չէ բա մենք մեր մասին խոսում ենք, ու ուրիշ չի կարա մեր մասին խոսա, ով խոսա, բայց մենք մեր մասին չխոսանք, մեր բացերը պետք է մենք մեզ ցույց տանք, որ ուղղվենք, բա շորեն սիրուն համի տեղադիր, այնքան լավ եղանա, կադե դրսում էլ սարքում են բանը, զուգարանը վերջնական, տեսել ես որ կլուբնիկաները աճելա, ծաղկելա, մեղուները տեղափոխվեցին այստեղ փոշոտման, ճիշտ ասած ես շատ էի անհանգիստ, որ փոշոտում չի գնում, մտածում էի չի փոշոտվում այս սառը, բայց չէ, հաստորեն մի ողջացավ տոնը, իրանք քեզանից նեկտար չունեն գցնելու, հա դե գնա փոխվի, արագ փոխվի, պապային բան եմ ասում, գամ Զաքուկ ջան, դե հա համբերի, Զաքուկ խոսում ա պապան, վերջացնի նո, դերձահները չի էլ բացվել, դերձահները չի էլ բացվել, մի արա մի, բայ մեղուն, այդ են ժամանակ կարա կծի, կսա, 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 ես մոմա, տեսեք ոտը մոմ լինի, մա ես տեղեր կա, ինչ որ տարնակ մեղում, իսկ ես տեղ սաղ ծոգուլ ա, ժողովուրդ, սաղ ծոգուլ, ծոգուլ է որն է, սաղ սենց մենակ թե պահի, աստվոստով պահի, որ համով համով ուտենք շլորը, ծաղիքները թապվել է արդեն ազիս ճան, ուսար շլոր պետք է դարնա, մենք վերաշկի ենք խխմում ժողովուրդ ջան, ու պատկերացնում ենք ոնց ենք հեսա մի քանի օրից անցնելու մեր բնականոն ռիթմին, այն որ շուշ արաղս բեր, խորովածը դրեք, սկսում ենք ուտել, այն որ հավես բաներ եմ վերցրել, ներկեր եմ վերցրել, մեկը ոսկե փայլա, մեկը արծաթե փայլա, այս տարի մեր հավկիտները փայլուն են լինելու, գնավոր ջան, բոցա ժողովուրդ, տեսեք հավաքել են աղբը, նոր է, նկարում է մի քիչ առաջ, աղբեր չէ սաղ, տեսեք, տղ ես աղբը կգցես մի հատ, լուր, հա, նոր ես աղբը տանի գցի մի հատ, կհասնի բոյդ, հաստատ, ապրես, տեսեք ինչ մոտ ա, հալիտիկա, ես իմով գնում ա հանգստանալ, բարի հանգիստ ձեզ, ես կերա երեխ կտերուտում են, մազերս ուժեղ զզվելի քամին սկսեց եղանակը մտնեց, ու ես ուզում եմ հիմա շարունակ եմ ուբորկաս անել, բայց հենց եղանակը մտնում է, ես հավեսես կորում եմ, ձեզ ինչ գիտեմ ինչ անում ծառերի հետ, պոկում ա, կտրում ա, ինք գիտ ինչ անում, գնեմ լիված կսպրեմ, եկեք մյատ տեսնենք թե ինչ ա եղել սերմերը մեր, մի քիչ սերմեր ինձ տխրեցնում են, ու դրա համար ես որոշել եմ նոր սերմեր պատվիրել, ոչ մի հատը դեռևս չի ելել, ինձ էլ եմ ասում շատ ա տխրեցրել, չեմ հասկանում ինչ այսպես լինում, համենայն դեպս մենակ աճելը, դու մի ասա այսի խթաչի ժողովուրդ, ես բոլոկի ա, կարմիր բողկ, բաչվում ու դախպես վստաղ վստաղ ասում էր, որ եսի խթայա, մենք են ասում ենք հարսիս հետ անհնարը խթան սենց լինի, մեր խոսքով մենք ճիշտ դուրս եք ընք, սա խթա չեր, ստեղ ոչ ինչ դուրս չի եկել ժողովուրդ ջան, ինչ ասեմ ձեզ, ոչ մի բան, դեբիլության
չգիտեմ, որ ստադիանա, ներվերս կայ-կայվում ավուղակի, ոչ մի բանը դուրս չեք է, լեմ, դա կոնում է կապույց սեր մեր կան, լեկ եք մեր փորենք էլի, միրով է հես աստեղ կապայտիկ, եկ եք փորենք տենանք ես կապույց սեր մերը գոնե աշխատում են, անցաս տարվա սեր մերն է, լա, վիգ, չեն աշխատում, վիգ, հա, աշխատում են, կներեք, կներեք, կներեք աշխատում են, սորի, ես ինչ էր ձմերուկ էր, հա, կաբաչկա, նետ, կաբաչկա չունեմ ես, ինչ կաբաչկա, կոյ շորտա, ձմերուկ մի, սերմերը նայում եմ տենամ, ես ինչ լավա, որ սենց վապշե չեն աճում, մենակ են բանա, բոլոգին աճը, մի պակի դուրը վրես, դուրը պակելը վրես, ասեք, բաց, բաց, ապրես, ազիս չար, չեր կարաչը բաց էր, հետո կվենաս, այսինք դուս այդտան ես հելա, դավայ դուս այդտան ես հելա, Եկատուն ապսելվանալու, մեր տան ապսելներին անվերսին ինչպես բոլորին է, ու շատ ուժեղ անձրև սկսեց, մենք հաստրեցինք լվացքը հավակել, վախնում եմ կարկու թանկարշիկա, այդ են որ նմենացել ուրիշների մոտ դրակոնի աչկը տեսնենք ոնց է աճում, ինչվել եմ ինչ-որսը շատ դանդաղ աճում, ես իրա առաջին չուղնայղ է, որ դուրսայք է, կողկերից տեսեք մանր, դը կակտուս է ինքը չէ, իրան ջրել պետք չի, ես պոկել եմ, առանցնացրել եմ իրան, ծնձ ուղակի պոկում ես, դնում ես հողի մեջ, ինքը աճում ա, վապշե կապրիզնի չի էլի, կապրիզնի ա մենակ սերմից դուրս գալու ժամանակ, ատակ կապրիզնի չի, ես ուսիքները չեմ ասկանում ինչ է, ձյաձ ես ինչ ուսիքներ կլնեն քեզ, ըստ քեզ, նայ, սա ուսիքներ ավր են, ինքը ինչ ա, ինքը արմատա, ես լվացի ապսները անայտես չուրացնում ա, հիմա կտեղավորի տեղերով, ես էլ վերջնենք, ես մեր բակին, տեսեք մեր բակի նարկիզները ինչ քան սուրուն է, նարկիզ, նարկիզ, նարկիզ է, շոտ սիրում է, շոկոլակալով, բասի, ենի որ կարսվի, կարաս, կյասը ծիկը ջնջեմ, էդի կգրես, կգրես չորսը, չորսը սիրում, Papa e trabalhar com nai né? Quem é isso? Chibili dab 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 dab. Vamos já mandar que não te achei que sair pelo cartão filho, mas esse carro também tá com cê. Mas eu sei que não é que o cartão filho carpe. Tica tica. Mas tá tinha cartão. Bari Luiz. Տարել եմ երեխեքին դպրոց եկել եմ, հուսա մի հատ ջուրըխում եմ ու անցնենք տան գործերին է, տեսնեմ ես որ ինչ կորում անեմ, ինչ եմ ուզում դրանք տարբեր բանեն, ինչ կարեմ է տարբեր, սկսեցինք. Մարդ այսքան կնկոտ կարա լինի ոնց որ ես, կնել էի ժողովորդու, պրիչոմ ես կնել էի են մտքով, որ կարտնանամ, գգնամ խանութ, տետրերը կարնեմ, նոր գգնամ երեխո մոտ. Մինչը վերջին վարկյանը կնել է, մարդնացը մի հատ կոֆ են առագարակ, բայց չէ ինչ կոֆ է վայել էլ չիտա, սենց առագարակ խմել է, որ արդնանամ էր, ապսուրդ, ու ես սենց հիմա առագի մեջ, արդեն պտի գնայդ էրեխումոտ, ես առագ կշում եմ խանութ, որպիսի տետր արնեմ, ու գնամ էրեխումոտ, ուշանամ պտի էլի հինգ րոպը, էտի բան այն մոտ էլ, իտենց հատուկ նշածուղ այն գրոպը, չմ կարաչ ուշանամ, նարվայնանում եմ իմ ես բնավորությունը, պետք է փոխել, պիչում շատ շատ արագա պետք փոխել ես բնավորությունը, ժամանակին սենց չէ, ժամանակին հակարակը միշտ շուտ էի գնում, ես ինչ նոր բանա մեջ ուս մտե վատ խասյաթա, շատ։ Այկանք տուն, ուրեմն, մենք նոյս նկարծիս դամնայք, ուրեմն, այստեղ նկարը ուզվական շատ ուրախ, մարդ, սիրտ դանակահարման չգիտեմ խի, պողուցինա,
ծառ կանաչ տակը սեղան։ Ու Անդրեմ ա գալիս։ Ու սկզբից արևը նկարել է, հետո որ Անդրեմն եկել է, արևը ջնջել։ Կանքը սա։ Ու էսիս կողքից ռամկա յողել։ Ուշը։ Իսկ հետո պարզվեց, որ նույնս, նույնս ընտրել եմ որպես վերջին զանգի համար հաղորդավար 12-րդ դասարանցերին ու մեկ է իր կողքի նստող Աշիկին։ Դա ձեր կուսով պետք է։ Ու ինքը արքայազն է։ Ինքը արքայազն է, պապ։ Արքայազն։ Ինչ դեմ լավն է։ Արքայազն։ Տավել եմ։ Նա ընկան այնքան։ Բայց քոր։ Արքայազն։ Արքայազն։ Դուրս կանք մի հատ դուրս տեսնենք ինչ լավ եղանակա։ Տախլվածքա։ Հրաշք եղանակա ուղակի, հրաշք։ Բացել մեղուները անցել են ջան։ Հա, մեղուները անցել են, այս ծառն են արդեն։ Ուտում։ Շահից փորձան։ Հա, Վաննա, բալես։ Չէ, այդ տղա իսկականից։ Վաննա, այ դի բա։ Տաշտա էլի տենց մեջը մեծ, վայս թիթեռներն են գալ։ Մեզ մոտ այս սեզոնին այսպես մեծ թիթեռներ են գալիս։ Հենց այս այս գույնը էլի։ Նայեք ինձ սիրունը։ Ու տեսնեմ հլը։ Որը բալես մեծը։ Բա ուր է քո մեծը։ Այ հեսա պապային կասենք կհանի կսկսես քշել։ Հա, որոնք ունի կկոտրվի ու կփչանա։ Չէ, բայց պետք է սովորես իա։ Դե արի դի փորձենք, այսի բայց չի լինում քշել։ Ուրեմն երեք ես հարցում եմ անում TikTok-ում, թե ինչ կարելի անել խնձորի ծառի հետ, որը չի ծաղկում արդեն 4-րդ տարին, ու ինձ խորը տվեցին որ ծառն ծեծել։ Պետք է ծեծել, հա, վախացնել։ Ու այն որ այ եթե չծաղկեցիր կկտրեմ, այ սենց ջուր։ Ճիշտ է, մի քիչ ստրանն է, բայց կգբում ենք արեցինք այս բաները, ավելով խփեցինք։ Տեսնենք խղճին։ Վնասենք պատճառել։ Ուշմ։ Հենալի եղանակա։ Եկավ ձյադյա։ Ձյադ։ Ասա։ Բանց ես։ Բանց ու կես։ Սո բանց ես։ Տեսել ես էդ, հիմա տեղափոխվել են ես ծառի վրա մեղուները շոտ։ Ստեղ էին, հիմա ստեղ չկան։ Դրաս լայ։ Նայն, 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 նայն։ Ոյ գրուծ, ինչ շոտ են։ Ժողովուրդ ջան, տեսեք, հիմա ինչ ենք անում մենք։ Այո, նկարի դող նայ ուզող չկա, դան տանեն։ Սենց հեզանի կա, եթե ուզում եք, եկեք տարեք։ Հիմա ես գովնիկան բան եմ անում, տեղափոխում եմ։ Մի րոպե բալեք։ Ձյաձը լավ միս տվեցին, ուրեմն այն բաները որ կա, ոնց հան, մի րոպե բալես, ոնց է այդ քարերի անունը, այդ ոնց են ասում։ Պեմզա բլոկները շարում ենք ու այդ պեմզաների արանքով ես մեջերը որոշեցի ցանեմ։ Սա վիճակը նայք։ Ինչ անում էլ։ Մենք նա ինչ անում, էլի գիտեմ որ չես սիրում, բայց նա ինչ էր անում։ Ջան։ Տողո։ Տողո, ջան։ Սոված ես։ Հարի գնանք ճաշիկդ լցնեմ քեր։ Մենա բերտոսկա։ Դուք միան տեսեք ինչքան սիրուն է եղել։ Ես հույս ունեմ որ կաչի, իհարկե հետո ձեռը առնում, ինձ ասում որ գլուբիկների են անիցել եմ ես։ Որ ես նեղ տեղը իրանք չեն աճի, բայց ես վստահ եմ որ աճելու են, որովհետև ինքը այնտեղ ներքև իջնելու տեղ ունի լիքը ու նոպասուցի պեմզան ինքը ծակոտ կենա էլի, այսինքն արանք ծակոտ կենա ինքը արանքներից պալյուբոմ ու բարակ իր արմատները դուրս են գալու։ Ես վստահ եմ ավելի քան որ սենց շատ լավ վեր կատալու, քան սենց ուղակի անիմաստ աճելով ու գետնին փտելով։ Բայց ի՞նչ անելու։ Բերկ։ Բերկ։ Ծիրանի բերկ։ Քան վարտան։ Ասեմ որ իդեալական ժամ ենք ընտրել տնկելու համար, ան արևին ճռիկ։ Գլուխը։ Ոչինչ, չմտածես, իդեալնի, իդեալնի ծուռ։ Իդեալնի։ Սա Համ շարունակեմ, այս ամիջ հետո երեխում դիբերեմ, լհացե չեմ ցերքեմ։ Ո՞վ չէր նկարում ես քան վաղ։ Всё, արեցինք, վերջացրեցինք։ Հույս ունեմ կաշխատի նորմալ։ Այստեղ մի քանի արդ կարետի թողել եք։ Ես ապեմսաների կողքերն եկա, դամ տեսեք, դաժե ծաղիկովն եմ տեղափոխել։ Որ չլինի, ես չեմ նեղվի, ոչինչ։ Չէ, կնեղվեմ, բայց շատ չեմ նեղվի, էլի։ Всё, գնացի Անահիտին։ Բերեմ։ Գնամ անեմ։ Հիմա, հիմա ես կանեմ։ Սպասի։
Չէ, չի ընկել, քաշի։ Բասի, բասի։ Անայի տեսել է կա։ Գնացնում։ Հա, զիջան, դուր տեսա՞ր ոնց էին կարեկլուբնիկաները։ Հա։ Դուր տեկա։ Ես հենց էս պոլիչկա այդ որ կա։ Մեկ իհարկե փորձում եք դաս անել։ Ահա որը, տետրն է գուցե ծակել։ Ես գիրք էի կարդում, շատ հետաքրքիր է գիրքը, ուզում եմ շատ արագ վերջացնեմ։ Լավ, չի կարդում։ Ինչո՞։ Ա, դու անը իդ գորշուն ես։ Մեր դու գոդասին արա։ Է, չա չես խոսում դու։ Դու գզգում ես որ փորձում ենք ինձ։ Գրաֆտացա, սիտես։ Ծովա, ոս դեցա։ Գրի աղջիկ է, չգրեցիր աղջիկ է, ստեղտակից գրի աղջիկ է։ Ուշամ, ահա որ։ Աղ։ Աղը ջը իկը։ Հա։ Ջրիկ։ Քենթարտես։ Ջը։ Ինչև նույն կուտի բոլորիս ներվերը, ես տանեմ լոբի ցանը։ Նա ժամանակն է լոբի ու կանաչի ցանելու։ Այստեղ ցանը լոբին։ Երկու մարդ։ Այս տարի էլ ստացվեց ոբշում հող բերելը, ունը։ Այտղը, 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 այտինը, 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 սիրուն հավով, այտինը։ Բայ է։ Դու շուն ես նոյ։ Հա։ Բարի գիշեր, կհանդիպենք վաղը։ Բարի լույս բոլորին։ Խեքին տարատասի եկամ։ Հեսա մի քիչ հետո պիտի դուրս գամ նորից, ծնողական ժողով ունենք։ Մի հատ հասցնեմ, տակ ջուրս խմեմ, եթե հասցնեմ, նաև նախաճաշ եմ փոխում ու գնամ։ Հետաքրքիր բան, այս պիտի խոսենք, հեսա շուտով արդեն տարվա վերջը, ուսումնական հասկաբանի տենց։ Տեսեք ոնց են աճել։ Ոսպը, խուճուճի կայելի դե ինքը աճում, չէ ոսպը, այսպես։ Հետաքրքիր է, որ բաբշե ոսպը ոնց է դառնում ոսպ։ Նս հնարավոր է տան պայմաններում աճացնել ուտելու համար։ Խոսում եմ էլի։ Դե այդ էս ջուրս դու տշել է, պատրաստել է, հիմա բայց մենք բարձրանում վերևի հարկ, նոր գամ։ Ուզում եմ ձեզ մի հատ սերմերը ցույց տամ, նոր գամ ջուրս խմեմ։ Ես ճիշտն ասած հույս չունեմ շատ ֆերմերի հետ կապված, որտեղ սխալ էի ցանել, չէի փակել բերանը, տեսեք, սրանից վաբշե լուր չկա, բադրջանից շարժ չկա, սրանից դե այս աճումը, գիտեք, ու վիճում շատ ակտիվ չի էլ աճում, շատ եմ ջուրն արել, ասացին, որ չի կարելի այդքան ջրել, բադրջանները, վիբարները հատկապես, դե այստեղ սաղ վիբարը, ոչ մեկ չի ծելել, ինչպես տեսնում եք։ Այս կողմը, չէ, չպետ չկա, այս մասը ինչ է, Նազերվան, հա, վարողներն է, ինքան հետաքրքիր է, հլը պասեք մետ փորենք էլի, ուրա փայտիկը, սա, հետաքրքիր է, ինչ ու շարժ կունե, հետա վատունք, իկը վատունք, հետաքրքիր է, զուտ հետաքրքիր, ոչ մի, չէ, ոչ մի շար, ոչ ուրելա, զգում է երի, որ սրանք լավ սերմեր չեն չոտը, չէ, դեմ եք չէ, բշմ լավ, անցան առաջ, լավ անոր սերմեր են պատվիրել, այս ծմերու կա, հելիլա տեսեք, ուրիշ չկա, այս մեկնա, ես տեսել եմ, այսի դդում ամուսոր, թե ծմերուկ չեմ իշում, կուկուրուզան ահելնում, ստեղից, ոպշում տուղտություններ են սերմերը, այս բողկի սերմերն է, որ աճում ակտիվ, ստեղ, սինչան, ռուսական հա, բանն ահել է, վարունգը մի հատ,
Ինչու՞ ոնց ասացաք, լավ չէ ինձ սերմերը, որտեվ չգիտեմ էլ ոնց պիտի անեի որաճային։ Հեսա այս նոր սերմերը, որ պատրիրել եմ, արդեն պարնիկը էֆեկտով կցանեմ։ Լենացում։ Երխակո։ Սենց։ Սպասենք ինչ արած։ Ջուրը խմենք ու տեսնենք այսօր ինչ ենք սարքելու ուտելու համար։ Ասո կարտոֆիլի մեշակ լինեմ, ինձ եմ ընգնում։ Ժամ 10-ն եղավ։ Ին ժամ ինչ չափ համար է ջուրը խմում, աստված եմ բավական ծերծ գալիս։ Տեսնամ ինչ կարելի է սարքել։ Մեր պարագայում արդեն, չգիտեմ, իրոք չգիտեմ, տեսնեմ, ստեղ կաղամբ կամ կիչ, բազուկ, կազար, ոնց որ արդեն հասկացաք, հա ինչ եմ իրոք սարքեմ, գնամ բանն է բերեմ, կարտոֆիլ էլ բերեմ, բորշ դնեմ վրա։ Ես հաստրեցի բորշ պատրաստել Վամպիր Բրինյոնի արև։ Ո՞վ է հիշում Վամպիր Բրինյոնին, էլ գրեք տեսնում։ Մեր մանկության սերիալները որ փչացրեցին ամբողջ հասարակությունը։ Վամպիր Բրինյոն, խնդրում եմ, յա։ Բորշը պատրաստ արդեն շատ արագ, նա սկորու ռոկու սարքեցի, հիմա մի հատ կծվով վայելում ենք, նենց կծույա, չեմ կարա ձեզ բացատրեմ, ջազն ասում։ Ասում է, ահա որ բարութա, դե ինչ գնացինք, տակ ճաշ ու կծու, ծիծակ ու Մալբորո, ստեղից վեջնի, Մալբորոն մեզ տուն պտի տալ ու ջեմ ասում, իրա գովազդի համար։ Գնում ենք մի հատ նայենք, տեսնենք ջուրը ոնց աշխատում, նոր զուգարանի, նկարանք ձեզ էլ ցույց տանք։ Դավայ։ Չի արդեն, լվացած մարգուրա։ Հելը։ Հելը։ Ու չի գալի։ Բերան ես խնդում։ Հա, բարգել է, որ չի բացենք։ Ուրա։ Ես կատաղ լվացվի սախման։ Չեմ տենում կատում, որտեղ եք ծամը լավում։ Լավումա չեմ իմ անում ուրա։ Այսին ահտանաց է շուշան։ Հա, այդ տենը։ Բայ, լսի, ճելորել են իմ բաները, քորացա ես, ճելորել են, էտ, ասո, կյանք, յա, սպասի, հա, կմաքրեմ, ճելորել են կլուբնիկներս, էրեք, էտ, կան ցիկ-ցիկ էին, կաղա պտի ճրվի, նայ են ծերից, յա, այն ծերին էլ ճելորացներ են, չէ, մի հատ կարողա ճրես, չէ պետք, թաց, թացը։ Կիսա, ինչ այն նրվիս հետ գնա։ Լավ գնա, մեր է խումբեր եմ գամ։ Ունեղ վեց իշտ ատ։ Սեզ ծավիս է կալիտես։ Բացվամա։ Լավ գնա, մի հատ դեմ կսեմ ակրեմ ու լվացվեմ ու գնա, մեր է խուն այսօր ժողովի եմ։ Ուշանման։ Ուկակաբրուցն է, լի գնամ բենզին լսնեմ, նորը լի գնամ։ Ուրեմն այս բիժուները տրեցի։ Սենց։ Վազում եմ, վազում եմ էլի, կշում եմ։ Նույն վերցրեցի, հիմա տանում եմ տուն, որ գնամ ժողով։ Որովհետև անիմաստ էլ, ինտեղ ինքը դուրս է մնալու, ու ներսը չենք թողնում, որ չխանգարեն ժողովի ժամանակ։ Դուրսն էլ ավայի թա ապարելու ա, ոչ նորմալ խաղալու ա, ոչ է, որդա վերախեքի մեծ մասը տուն են գնալու, ու չի գա տունը հացը ուտի պատրաստվի, որ գանք դասերն անենք։ Եկա տուն, որ դու ջեմ տուն շատ էի սովածացել, յան ես կշտանում եմ, ճամը կշտանում, ու շումիսապտի գնամ ինք չետո էլ անյային բերեմ, ու այսօ չէ, էլավա գոհ եմ այսօր ակացվից, ու այսօր պտի ամբողջ շորերս դասավոր եմ, կեսը բերել եմ, արդեն դրել եմ կրավացիս վրա, այսօր պտի շորերի ու բորկայի օրնան լինելու, ինչքան շոր ունեմ, մենք նստել ենք դասի, փորձում ենք իհարկե դասանել, նոյա գիտեք էլ ինչ տեղ է դասանում, սոված մոված չկա դասպտյանես, ես
Դու բորշ ես կերեմ, մի ժամ չկա նույն, դավայ, կարթը հաջորդը սվեց, դավայ, հաջորդը դիր, ձն, ծն կամ ծն, ասա, ասա նոր գրի, ձ, բասի, ձ, ձող, ձող, այն, Սյո այկ կանք արդեն, Անյան պաչկտում միշտ վրում այն կողմից համտնում, տում գրմա միատ այգին նայումա։ Իրանք կրվում են, իրանք ոչ մի լուրջ բան չեն կարում։ Մազերը տան։ Հա, ուրեմն ժողովուրդ, այստեղ երկու հատ էլ մարգարեցի, ուրեմն ինչն է բարդությունը, այս մարգերի ուկլոնը ընդեղից ներքև է գալիս, տենց է փորած, չգիտեմ խի ընդենց փորել, բայց որ անում ես մարգը ջուրը դնում ես, չեր գնում, ընդեղից պտի դնես, ընդենց էլ հարմար չի, նույն էլ այս կոմնը, ընդեղից է գալիս, հիմա ինչն է խնդիրը, փորել այն կոմ ուկլոնը սարքել, Ու շատ դժվար է, երկու հատը հազիվ արեցի, ստեղ ոլոր եմ ծանել, ոլոր, հա, ստեղ ծանել եմ բան, լոբի տեսել է կարտոնը, հելը պետք է երկու մարգ ստեղ անեմ, չորձ մարգ, հինգ մարգ էլ ստեղ անեմ, հինգից վեց կներեք, նոյ ինչ արիր, նոյ, մենք դուրս եմ գալիս մար գնանք Անյոյ արագասում, հերեխեքը նայում են, ունչ էր սանը, ոտ էր սանը, ազիզյանը, բելբուլյանը, ոչ ինչ, ու պախպաղակ են ուտում, իրանք պախպաղակ են ուտում, արդեն, դու կել եք պախպաղակ է գրեք տեսնեմ արդեն, անը շուտեք, առաջին է, Ես է գիրքս եմ կարտում, ձյաձը ձայնագություն անում։ Սյաձը ձայնագություն անում կնգնում։ Ես ապերաց։ Բարի լույս բոլորին երեխեքին տարել եմ, դասի եկել եմ, հեմա մի հատ, հմա, հեմա մի հատ ջուրկը խմենք ու այսօր լիքը գործ կանելու, սկսեցինք։ Աջուրս խմեցի ու վաճարք էի անում կոսմետիկայի, բայց ունը հելը չեմ հավաքել, եկեք միատ գնանք տեսնենք այգիում ինչ վիճակա, նոր գիշերը պաստորեն անձրև այգել, Ես չեմ զգացել, նոր արդնացա ու տեսա, որ թացա լրիվ հողամասը մեր։ Տեսեք, ինչպես և սպասվում էր, մեր կլուբնիկաները կպան, այո, ուղ, ես ասեցի վսյո, խանա, բայց չէ, մի խոսքով, շատ հավես եղանյակա, են նույնա թողել ընդեղ ու հիմա թացավ, ընդեղ չեմ կարող անցնել, վերցնել, ոչ ինչ եսա կհակնեմ բաներս, ապոշկեքը ու կվերցնեմ, չեմ սիրում, որ սենտնեք, համ են անդեղ գցել, համ են լապատանա, թողել գնացել, այդքան ասում ենք, այդքան, ով, այսենց բաներ, ըհն, լոբիները մեր, լոբիները շատ հեշտ են աճում, շատ արագ են աճում, ասեմ իմանակ, խնդիր չի լինում լոբիների հետ կապված, սենց արսը աճող բանա լոբին, այստեղ ինքիչ գարողն է, առաջին անգամ եմ ցանում, չգիտեմ ոնց իրան կպահի, տեսնենք, էլ ինչ կա, էլ արագիլը տարավ, խոտը, այդ օքրքիրը գիտես ինչն է, Ռոդի այդքան մեծը տունը սարքած է, չէ, պրինցիպի է, հլը էլի տանում են, որ հյուս են, ինչի համար, տունը, իրանց տունիկը, բունը, սարքած է, չէ, արդեն պլոտնի, արագիլների բունը, էլի տանում ու տանում են, տանում ու տանում են, ինչ հատ են ասնինում, հոչի քանդվում, որ այդքան սարքում են, հա, անընդհատ, այս, Այս անձրև է ենքան օգտակարա ծառերին, ամեն անձրևից հետո ծառերը սպարթամանում են, սենց մի տեսակ աճանը կատվում, տեսեք, ծոգել, ծոգել, ուրա, չեմ տենում, չեմ տենում ես ու երվի մեջը, երբ այդ սրա մասինա խոսկը, հա, հեսա տենում եմ, արդեն, մեկ-մեկ նկարում եմ, չեմ տեսնում ես կամերայի մեջ, տեսեք, օ, ես ինչ մեծ այս մի ծոգոլ է, ոյ, գժվեցի, ես ինչքան ծոգոլ կա, ոխ, գժվա, նորվան գժնա, այդ ուր ես կայլում, ապրես, որ մարգերի վրայվ չես կայլում, սրտիկ ճան, ապրես, իմ սիրում պիստու, ով պրիմ պիսյուն, ով պրիմ սիրում պիսյունը, այդ հագուգուլի գսի,
Gulată. Nicio, nu șofu. E nicio pupu șofu. Nicio gâcțărăcu, lovăcu, sirunăcu. Nicio. Սուրճ ենք խմում, ես ու ձյաձը մենք իրականում շատ ա եղել սենց պայմաններում սուրճ խմելը, որով հետև մենք հատկապես նու ձյաձը ձյաձիս եմ էլ, ձյաձից եմ ես սովորել, ստեղծող մարդիկ ենք, մենք սիրում ենք չկանգնել նույն տեղում ու ստեղծել, մենք չենք սիրում հագենալ ունեցածով, մենք ոչ թե չենք գոհանում ենք, բայց երբ որ ունենք, ուզում ենք նորը ստեղծենք, ավելի լավացնենք, դրա համար մենք մոտ շատ սենց սովորական այս ռեմոնտային վիճակ. Մի խոսքով, հիմա մի հատ սուրճ կխմենք, քիչ եղանակը բացվի ու սկսեմ, այսօր պրինցիպի չի կարելի փորել, բաբշե որ թացա շատ լինում, անձրևա լինում, ցանկալի չի փորել, բայց դե շատ արդեն ինձ թվում է չորան է, էլի արևա, այսօր էլ անձրև հաստատ չի կա. Սուրճը խմենք, տունն էլ մի աշխարհ գործ կա, այնպես չի էլի, որ գործ չունենք տանը, մի աշխարհ հակառակը. Շորերս ուզում եմ այսօր անպայման դասավորեմ, լիքը վաճարքի շորեր ունեմ, որոնք որ գնել եմ ու հակս նախ չի լինում, գուգու չխմ ես կոֆես, նախ չի լինում, երկրորդն էլ չի լինում, ատենց դրա համար, որպեսի չմնան, ոյ, գնելու էի, հակուսները չմնան, ես որոշում իրենց վաճարել, նույն էլ կոսմետիկան, որ չեմ հասցնում օգտագործել վաճառում, կայֆ է ջան. Եկանք տուն, նույն վերցրեցի մտա խանութաց առա, բրաշկի առա, ձեռնոց մի հատ նույն առանք, ու պատվերները ուղարկեցի, ու պատվերներ ունեմ, հիմա միասին կբացենք։ Տեսեք, ես եվս երկու մարկ փորեցի, կիսան բոյբոյներ, ու տուն կբաց։ Այս ջրերը դնում եմ, որպեսի հասկանամ արդյոք ճիշտ եմ փորել, թե ոչ, արդյոք ջուրը գնում ա, թե ոչ, հստակ, այդպես էլի։ Այսպես, էլի կփորեմ, այս մասը տեսեք մի քիչ պետք է շատ բացվի, բայց չէ, գնում ենք, իր ճանապարհը հարթում է, այս մասն էլ կբացեմ, մարկերը մինչև սերմերի դուրս գալը լրիվ մարկերը կբացեմ, որպեսի հանգիստ կարողանանք ցանը անել, բա, այսենց, հրաշք, լես մի հատվածն ենք արել, մի փոքր ծուր եմ արել, այն մի մարգն էլ շատ բարձր եմ արել, բայց հոգ չէ, Գուգու ջան, մի քանդի, հա մարգերը բալա։ Իս կողմ հետ պետք կարվի։ Ես ասզվելի եղանակա, բան էի առել, որ սրսկեից առել, որտև ճիչ ոտել ա, հետքան սրսկելուց հետո։ Անտանելի բարդ ա էլի, ես բան պահելը դեղցի ծառը, միշտ ճիչ ոտում ա։ Այդպես, եկեք ծաշկան ցույց տամ, չեմ ցույց տվել, մի րոպե։ Ուստի շկաֆը խի է բաց, տեսեք, իդյալական ստյաշկա է աղել, այսա լամինատում մետ լախը արնենք, ապշում էլի ժողորջան, գործը անում ենք էլի, ուգուն ենք էլ է էլի պիսույի հետևից, բոյբոյների դեղ չկար խանութում, մեծ քանակությամբ էր 1000 մետրի, հանդամոր չարը, ոչինչ, ասեցինք բերենք շանջան պատվիրեց այդ աղջիկը, որ բերի ես քանի օրը գնամ առնեմ, մինչև բանը որ սրսկեմ։ Եկեք մեր բարձրանք տեսնենք վերևը կա, ինչ-որ բանը աճելա թե չէ, ու կանգնած սուրճ խմենք, նոյսա թողել, նոյնա ավելի թանկա ձեռնոցները, քան մերը, մերը 250-ա, 300-յանը 450, սրանք եմ տիլևամ, դուրը էլի ինչ արել, այ տղա, այս պետք ա դասավորեմ, Երեխեքը պիտա դասանեն, ես կոսմետիկան ավաճառվել արդեն ամբողջ, պիտի վաղը տանեմ ոչ տա, բարձրանանք վերև, տեսնենք վերև ինչ կա։ Երևի ես ժամանակը սխալ եմ ուղակի բաշխում, բայց ես ոչինչ չեմ հասցնում, ստեղից վերցնում, դեղ ընդրում, դեզ վերցնում, դեղ ընդրում, այսքան հավաքում, հավաքում եմ ծախտներ թափածա։ Եկանք ստեղ, հիմա, ես կարծեմ բադրջանել եմ ուզել, եթե չեմ սխալվում, բայց դուք միատ հլես բադրջանի վիճակ եմ, այոնց է ձեր առնի, չկա բադրջան, տեսնում եք, չկա, վապշե, նի չրտանի, որ աստա է, դնի չրտա, եկեք դնենք ստեղ, ոչ էլ բանը, տակ, սկսենք էստեղից, նորություն չկա, մենակ սայա, ծրանք իհարկեք, նետեմ, հետաքրքիր ալ, եկեք նա փորենք նորից, տեսնենք արդյոք մեր կաշտաններից նորություն ունենք,
Te ճունենք, ուրա փայտիկը։ Ստեղ է вообще դա փայտիկը։ Если что, какие-то моменты каждый на пуленьк. Միքո։ Չկարացա հանեմ, նervայնացա։ Так, այստեղ ինչի է ճլորել։ Չորը։ Այս մի հողը լավ չորը, հեսա կջրենք։ Այստեղից դուրս է եկել բիբար։ Այստեղից էլ այստեղ չեն աշխատում բաբշե։ Չոդը թացա հողը։ Էս ինչ հասկացա խեր չոր։ Էս ինչ էր։ Չեմ հասկանում ինչով են գրել ջաջա։ Так, այստեղ բիբարները ցանած ամբողջը ոչինչ դուրս չի եկել, ի վեգա։ Այստեղ էլի ի վեգա դուրս չի եկել։ Լուրջ եմ ասում, ավելի օպուշություն ջերել իմ կյանքում, որ այսքան ցանեմ ու ոչ մեկ դուրս չգա։ Ասենք ֆիգուրկի ա եղել իսկական։ Անցանք առաջ, այստեղ։ Այսովա։ Իս ինչ ա, լոլիկ։ Մի հատ, երկու հատ դուրս են եկել, փարկ։ Այստեղ ձմերուկը անցած անգամ էլ դուրս եկած։ Ասի կուկուրուզա։ Այս ովքեր են, չգիտեմ ովքեր են, այս դուրս են եկել։ Սրանք դե հեջ։ Ո, այստեղ դուրս են եկել, այս ովքեր են։ Ռուսական բաննա, վարուն գնամ, դուրս է եկել, դուրս է եկել, էսի ովա։ Նազերվանը չի աշխատում, ռուսական բանուկներն աշխատում են, էս ովա, Նազերվանը, ոչ մի Նազերվանները չեն աշխատում։ Ես ասեմ, որ մենք սխալ արեցինք, որ սրանք հենց սենց ենք ցանել, որտեղ իրենց պետք է պրոստը դնել հենց հողի մեջ։ Հիմա որ մենք իրենց ցանենք պիրիսատկը, իրենք փչանալու են ինձ դենց հատվում, բայց կանենք ոչինչ։ Մի քիչ էլ թողաջեն ու արդեն պիրիսատկան կանենք բողկերի։ Բողկերը կանաչիների կողքն եմ անելու։ Ես շատ դժգոհ եմ այս ցանից։ Վաղը արդեն կհասնի իմ ապրանքները, իմ սերմերը, որոնք պատվիրել եմ ռուսական սեդեկ ֆիրմայի։ Ես դրանք եմ ցանելու ու վստահ եմ, որ ընտիրա լինելու ուղակի։ Տենց։ Դե ես էլ մեր պուպուշ բակ ամեն անգամ վերևից ցույց եմ տալիս ու ուրախանում եմ, որ սենց պուպուշ բակ ունենք մենք։ Բա ինչ բաներ։ Չերմոցներ, ասող չերմոցը, այն բակն էլ է պուպուշ։ Են հերվում, էլի մշակած է, սիրում եմ, որ բակը մշակած է լինում։ Թե չէ ում ա պետք, որ բակ ունես ու չես մշակում։ Տեսեք ինչ կա ստեղ, խոզանոց էլի ստեղ, ինչ կա ստեղ, սրա վրա սերմերը կցանեմ, այո, հենց ստենց էլ կանեմ։ Չէ, իջանք մի հատ կոֆե դնեմ, խմենք, ու ես, ահա որ է, ոչ դասն եմ հասցնում երեխեքի, ոչ տներն եմ հասցնում, ոչ ուբորկան, ոչ մի բան։ Ոչ հատ սարքել, այսօր ոչ հատ չեմ սարքել, որովհետև մնացել ենք բանի հույսին։ Այդ անում ինչ ա։ Պերաշկի հույսին ենք մնացել, բայց ինչ-որ բան պիտի սարքվի, չէ՞, վերջի վերջոյի։ Սա ուջախ է։ Ետ, մի դվիգեց է տժշինը։ Վապշե նի դում այդ պայտամ ու պովոդը։ Որտես հոգնել եմ արդեն ոչ պաստայի նտրիք են սարքել, ես այս քան ուրախ եմ։ Պրծանք էր գորդ հարդիրոչ եմ։ Առանց ծնցումներ անցավ պախքը, ես էր գորը, կսկսեմ արդեն համեղություններով ձեզ լուսավորել, ծույց տալ, ինչ էր եմ խոսում, չգիտեմ, բայց դետ քան էլ կարևոր չի, կարևորը դուշ եմ խոսում, կոֆե պնակնենք վաղը, հիշեմ, զուտ պետք է հիշել, բայց չեմ հիշելու ու գալեմ էլի հովի հայացքով առանց կոֆե նստեմ։ Տաք, ձյաձս երկա զապիս լինում, մերնենք ծենին ինքոն սիրուն է երկու, որ ճանս պշակովում է։ Տաք, ոչ սխարտեղ կրնած կոֆեն։ Սյոմ, ոյ ժամանակը թռնում ա, լորդ, կյանքը թռնում ա, կյանքը թռնում ա, աստված, այս ինձ ձևա թռնում, էրեք ճահել լի պարագությունը սմիացավ, բայց դե ամեն է դեպս չիշտ եմ ասում, հարցրեք ձեր մաման էին կամ եթե դուք էլ եք 30 անց, հաստատ արդեն այդ կարծիքի եք, որ կյանքը թռնում ա, ու չես հասցնում անել լիքը բաներ, բայց շատ հասցնում ես տանջվել։ Վայելում ես քիչ, բաբշամ էլի հասկացավ։ Երեքատ պերաշկի կա, ինչ կա, լայն սարքել, ոչ մի բան։ Thank you.
Pustă, halațelnică, pustă. Ce-am sirut? Ce-am sirut? Și o ce sârme, dar sunt fazele să câțume. Mă de pădat hogării mie, ce-și de nevoie, nu-i zace. Dacă lăs ne mirar de aia hogările, nici o te-a poartă acorțul. Bune, lobim bani, dus că-n himă. Mă adchireați nume, când ce abitnic lini, vor ei scan, aneluț, scan, te-ai nume, că tangiume. Și am zis că o scan, că tangiume. Ați zis că-n tangiume, gheura, bă, ce nu, bă, ce nu, bă, Ոչինան դիները, ոչինան դիները։ Այստեղ սերմեր ունեմ էլի։ Երեք իրար էլ չէ, ծախեք իրար, հնարավոր Այս համարինդել ունեմ, համարինդել կտանքեմ, սիրուն է համարինդը կրոսը։ Ասովը ջեզի չէ սիրուն է։ Սիրուն է։ Սերմ, սախ սերմ ամերտում։ Լուրջան Խմենք, բայց ես ուզում եմ գնամ դուրսը խմեմ, ձյաձիսը չեմ խանգորի, գնամ դուրսը կնստեմ կվայլեմ։ Դուրս չգնացի, որտեղ եղանակում ընդրեց, սուրջ խմեմ ու անցնեմ մեր այս գազաններին։ Գազան! Բանգիրը! Դասը դգրի դավար, հիմ աստեղ թելադրում եմ, նոյ, հիմ այստեղ դրում է սև, դեղ, թեր, եղևն է, ու մեկը թեթև բարը կարը, այդ ինչ ես անում, այստեղ գրում ես թեթև, չի տեղավորվի, տեղավորվում է, որ մաներ ու սիրուն գրես, տեղավորվի, Լսի դու որն ես ասում։ Այս բառն ես գրում թեթև։ Լպիսոյն նայեք, ինքը երկու ժամը փորձում է ծիտիկ բռնի, ծառի վրա ծիտիկա տեսել ու ուզում է թռնի բռնի, բայց դե հաստատ չի կարա էլի։ Շատ-շատ վնասի ծառերը դմբոն։ Այնքան ոգևորված է նայում։ Դեմքը նայեք, այնա ծիտիկը տեսակ, էշի դարինա, իրան թվում է թե ինքը ստեյից թռնելու անդեղ ծիտը բռնի, մալամազ։ Գնում եմ խանութ ու շատ վատ եղանակա, կայծակ, ինչ վախնալի է, բայց դեռ հարատ գնանք ամ։ Ես ընդարդկում կայծակ խպի նկար եմ տեսնեք, նու հույսուն եմ ինձ չի խպի, բուդի տոչին է բիդնը։ Կայցակի ժամանակ չի կարելի ծառերի տակ կանգնել։ Որտեղ ծառերն է խփում։ Ոչ, կայցակի տակ ցանկալի չի տանից դուրս գալ։ Կայցակի ժամանակ ոչ թե կայցակի տակ։ Ասիրս երկու օր։ Այնտեղ յասամանի ծառ կա, ես ամաչում եմ։ Կոկեմ տանեմ տուն դնեմ վազի մեջ։ Մարդես, բավար հնգած ասեն ինչ գործ ունեք մեր ծառի հետ, աղջիկ ջան։ Էհ, բայց ի՞նչ կասեն։ Ինչ գործ ունես այդ մարդկանց ծառի հետ, աղջիկ ջան։ Ինտեպես շանը, որ հաց ես տալիս, ինքը չի ուտում, ինքը վիզիտիլի զարգացած է։ Բերին արտի ծորենն է, իր ամենակ սասիս կա, միս պտի տաս։ Հողոց շուն է գիտեք, չէ։ Սենց խոսում եմ, որտե վախում եմ կայցակից, խոսում եմ, որ մի կես ծարվեմ, ատո մնի ստրաշնա։ Նորը նենց կայցակ տվեց, չկարողացա նկարեմ, Այս կանալի հոտը վկա, շան հոտը գալիս կանալից, չկարողացա բռնացնեմ, նենց սիրուն էր, ամբողջ պալոսկայով սենց մեծ կայծակ էր, բայց դե մեկա վախենալու այդ կարուզմա սիրուն լինի, փուփ հոտը կանալ, մամա ջան,
Իակ, այստեղ կամերա կա դրած։ Այս մերուկ։ Շամ ձեն բրնացրած գնեմ, մարդ ես մեկ էլ տեսար, խապեց տեսակ կայցակա։ Ինձ չէ էլ երկնքում։ Չէ բայց, մարդկանց կաղոտ ուր չգավեր եստը կարում եմ։ Ես շորերն եմ դասավորում, մեզ մոտ շատ ակտիվ ուրախ դրամադրությունն է։ Պարում ենք ու կինո ենք նայում, Ինդիանա Ջոնսն ենք նայում։ Բա։ Բարի Լույս, մենք հիմա պետք է Նոյին արթնացնենք, որովհետև Նոյը եկել է մոտս քնելը։ Դասի ենք մենք։ Վայ։ Անյան արթնացել է, հագնվում է։ Հիմա Նոյը պետք է արթնանա։ Հետա ճող վայ։ Այդ ես պաչիք եմ անում։ Ջուրը։ Ինչ ջուր։ Մորը ջուր։ Բայ մի նկալի։ Նկալի։ Չեմ նկալի լավ։ Չեմ նկալում, ինձ եմ նկալում։ Ոստ ենք մի ծա կամերան, դու էլ ես մեջ են գնում։ Ող։ Նենց ինձ կքնեի։ Մի իրը գրան։ Այսօր ապրիլի 7-ն է։ Կոնն էլ չիրտս։ Ես ու Անյան նույն շորին ենք հագել։ Համեր այսօր մեր ամուսնության 13-րդ տարին է։ Այսօր մենք դարանք 3 տարեկան։ Լակ գոտել ենք։ Ան։ Ուշացանք։ Երեկյանի նորմալ գնացինք։ Երեկ բավշե նորմալ գնացել ենք, չենք ուշացան։ Ապա։ Նո, ինչպես միշտ ուտում է։ Սյամ, տարա ձրակերին եկամ։ Այսօրը ես մորացել էի, ուծով պետք արդեն ձվերը ներկենք։ Так что, если мы отгоняем тун, я тебе хосам. Ты вава. Ну, короче, не суть, я сами отгоняем хосам и парск дарнам. Эка тун, эке гмят кайлинг, пока ты с цветом. Воровать шутнор, гнанг чего хмэнг, дядю. Дядя кухня не чаешь. Снег сукарнова. Чай, дзенчика дукарнова. Вана парижа сэнику. Լավ է գետ մատ, մանգանք տեսնենք ինչ նարություն կա ու գնանք տուն։ Ինչ անուշ եղանակա, տեսեք կիլասները, կերասները, հրաշկ ուղակի։ Ուղնիկաներս նորից կպել են, ցիկ-ցիկացել են, տենց են էլի նոր ջրատ, նոր տնկացները իրանք խեղճանում են սկզբից, տենց հրաշք, ծոգորները նայենք, հիսա, ընդիր, ամեն ինչ լավա, բաներից նորություն չկա, դեր լոբիներից, ոչ ինչ դեր շուտա։ Այսօր կգամ էլի մի 3-4 մարկ կանեմ, որ վերջացնեմ արդեն, միջով սերմերը այսօր պտի որ բերած լինեն արդեն։ Այլ շուր երնայք, սաղ վերեղտի տանեմ, խոտ ես ծեղոտ եղանակ ինձ ող կեղտո լինում, ոյ, եկա, ջուրը խմեմ ու սաղ հավակեմ, տեղերը հավաքեցի, հիմա այս սաղ շորերը պետք է բարձրացնեմ վերև։ Բա։ Ես բարձրացնում եմ արդեն հագուստները, շատ բարդ եւ ճանճալ process, վերևից էլ բերում եմ մյուսները։ Հույս ունեմ գոնե մի փոքր հատված կանեմ այսօր։
Ինձ բերեցի վերը։ Ոյ։ Տակսանց, սանկտիչացնեմ։ Մի խոսքով։ Ամ քանի տեղը մեկեք մի հատ նայենք սերմերը։ Ահա։ Իսի սերմերը։ Օ, ռուսական նազրվանը։ Տեսեք ինչ լավ ծլեց։ Հեսա, հեսա։ Էսել է ռուսական նազրվան։ Էհ, դա ռուսական նազրվանը ո՞րն է։ Ասի քաղցր բիբարա չի ցլել։ Էս ռուսական բիբարա պրոստը, նազրվան չէ, էլի բիբարա պրոստը։ Շեշ որ խոսում եմ, ուշադրություն մի դարձրեք։ Так. Կուկուրուզանա ծաղկել։ Շուտ չս կծրվում եմ։ Մենք կնիկ եմ դարձել, լոլիկն է դուրս եկել։ Սենց։ Особо вот шмил лишь бан. Шат ватен цахком, шат. Так. Санки ер капоц են աճել. Вообще, сейчас цоровым начинք сран. Сранք չեմ ջրում, խոնավ են լավ. Չեմ ջրում չալը. Մեկս մեկը ջրեմ, հայս մեկը չորացը չգիտեմ։ Բացում եմ նային վերեմ, լոհացա ու չեմ չորացրել մազերս, հեսա սարել եմ, սակեմ, բայց մի հատ արագ գնամ, չեմ հասցնում էլի, կամ հետո կչորացնեմ։ Իդեպ այսօր ասացի արդեն երևի, թե իմ Էդգարի մենք այսօրն ենք համարում մեր ամուսնության օրը, որովհետև մենք այսօրն ենք իրար հետ ապրել, այսօրվանից ենք իրար հետ ապրել, այլ ասել փախել եմ ես, հա, փախելը որն է խնդալու հնչում մի քիչ, շատ ուղղակի որոշել եմ ապրեմ Էդգարի հետ, մենք տենց որոշում կայացրեցինք ու զանգեցինք։ Ես իմ ծնողներին ասացի, որ էլ չեմ գալու տուն, всё։ Դից բանը չանենք մեղք են ծնողները։ Ուղղակի իմ ծնողները մի քիչ սովոր էին մեզ բաշխնի բնավորությանը, ու դրա համար դա ծիսում եմ։ Չէ, լավ է ցանել են տարել, papas տարի չէր ծխում, սկսեց ծխել այդ օրը։ Ցուն է մինա, փո։ Զատու հլ տեսեք ինչ լավ ընտանիք ունեմ, ինչ ընտիր երեխեք ունեմ, ինչ ընտիր ամուսին ունեմ։ Игра стоила свечу, как говорится. Всё. Արդեն վերցրեցի նոյին, մտա խանութ, պերաշկի առա, վերջին օրն է, որ մենք ինձ մայս էլ պերաշկի չմտի երբեք։ Ոչ, մի հատ հաց ուտենք։ Երբ չես արել, չէ։ Չէ։ Կյանքում չգիտեմ, բայց հասկացա, որ շատ բարդ է։ Ոչ, նենց անուշ ես, դու խուս հոտը, տղ ես առար, դու խուս հոտը, լավը չէ, տորցիկի հոտ ա գալիս։ Ինքան սիրուն գուլիչիկներ կար մեր սուպերմարկետում, չվերցրեցի, որտեղ ասեց վաղնել ա լինելու։ Փողը կգամ առավոտ առավոտ տանեմ Զատիկի, ուզես կնկարեմ։ Վաղը սաղ Զատիկի վլոգ ա լինելու, սաղ։ Առանձին էլի, չեմ անելու բան։ Անունը ի՞նչ ա։ Օբշի վլոգի մեջ չեմ լինելու, չեմ գցելու, Զատիկի վլոգ եմ գցելու։ Ազես գնամ չորացնեմ։ Իս բիզնես։ Մենք Անյային բերենք։ Հա։ Անյան ենք գնում բերենք, ես մտեմ այդ պոչտա, առատուրան ենք ու գանք։ Ահա որ անձրև այր, երեխեքին տուն բերեցի, իմ ապտի վազեմ գնամ պոչտա։ Մենք երկու արդեն տաննեմ, հիմա մի հատ նկարեմ, թե ինչ եմ վերցրել Զատիկի համար։ Ձյաձարի նայի։ Եվ այսպես, Զատիկի սեղանը շատ գունավոր եմ ուզում լինի, ու հետ այս անգամ սենց զողիկներ եմ վերցրել սեղանը զարդարելու համար, հավկիթներ էլի ենք առել, այստեղ երեխեքի համար։ Եվ այսպես, շարունակում ենք, հավկիթներից վեց հատը կոտրված էր ու խանութում էին կոտրել, ու ուղղակի ներջղայնացա մի քիչ, ոչ մացանք առաջ, սենց ինչ-որ բաներ են, պանիր եմ վերցրել աղի, ուրիշ պանիր էլ ունենք, Մարիաննայի այս կարակն եմ վերցրել, բանը աղ, աղ, Մարիաննը, Մարիաննը, Սլոբոդա, էլի, սոկ, ու կարտոֆի, ու կարտոֆի, այսի մի հատ սենց անենք, ոչ սոպը, այսի մի հատ սենց անենք, ոչ սոպը, հաջորդ պակետի մեջ կա, հաջորդ պակետի մեջ կա, սիգարետ Զատիկի համար, սաֆետ Զատիկի համար, փերփերի պաղպաղականայի սիրած դիրխալադնիկը, դու հատանգացրա, որ դու ապրել ես դիրխալադնիկը, քանի որ մենք դեռ սենց ենք, հլավ, պրինց, այսա կնկարեմ դրանք էլ, չամիչ,
chips ու սիգարը։ Զուկը ունեմ, վաղուց էինք զուկը վերցրել։ Այստեղ նայեք կուլիչիկները, նայեք ինչ լավն է։ Ուրեմն տեսեք, այս մի կուլիչը 500 դրամ է, այս պուճուրիկները 150 դրամ է։ Շատ մի արա, բալես։ Շատ պուճուրիկները լավն էին։ Մեջ ի՞նչ է։ Սովորական խմորա կեքսի։ Չամիչ չա։ Տեսեք, չեմ կարծում, չէ, 150 դրամով չամիչ։ Տեսեք։ Տեսեք, ձեզ նա է գուլիչիկ։ Շատ լավ է։ 150 է։ Դերա։ Պուպուշ սիրուն ու պլյուս զարդայելու համար, ձեր ջան, բանկան ես պիրի դավաց կանց։ Ձեր ջան։ Վերցրել եմ ուրեմն սենց զիֆիր կաներ, կապուր, սենց կեքսիկներ, սրանցից կդնենք։ Այսքան բան ժողովուրդ ջան, մասախ տեղավոր եմ ու փաթեթները բաց եմ։ Տեսեք, մեկ էլ մոռացա կաֆայի սուրճերը ու մեկ էլ ցանելու համար բաներ։ Ես եկա տուն արդեն նկարեցի տեսակ, ափսեները թողել եմ, չեմ հասցնում, գործերը շատ-շատ է։ Այստեղ ձուկն է, ձկան գլուխը էլ նայեք, ինչ մեծ է, տավար ոնց որ լինի, ոչ թե ձուկ։ Տավարի գլուխը, այնի տավարի գլուխն էլ ընդեղ է, տեսեք։ Ու ես ունեմ սերմեր, ինձ սերմերը հասել է ինձ, գնացինք։ Հիմա ձեզ ցույց տամ, թե ինչքան տեսակի սերմեր ունեմ ու հեսա միասին ամբողջը։ Տնկելու ենք, ոգևորված, մի քանի սերմելի եմ պատվիրել նոր, որովհետև չկար այդ պահին, սև պղպեղ եմ պատվիրել, սև տոմատ, այսի ռանիս պիլի է, սենց, այս գարշոկի մեջ եմ անելու, այսի այսօր չենք անելու, գարշոկ պտի առնեմ մեծ, սենց, Եվ այսպես իմ շատ սիրելի հրաշք հետևորդներ ջան, ինչ իմ հետևի պլանում հալվում այսնու տավարի ցավը, ձուկը մեծ, մենք միասին ցանելու ենք, այո։ Չինական կոշիկն է ցերեքս ոտը սա փչանում է։ Գնանք։ Ի մի կապի իմ սեմեն գո։ Վասոն։ Տեսեք, էս մեկը։ Կաստարժա։ Տեսեք, անաջան մեկ ամասացա։ Էսի փահում ենք անմիջապես, որովհետև սա պետքա ցանել ամանի մեջ մեզ սա տան համար է։ Մի հատ էլ եմ պատվիրել քիչ առաջ սրա դեղին եմ։ Իսկ դե պատվիրել եմ, քեի պատվիրել։ Դա դնենք նինկո։ Свекла столовая цилиндра. Средний спилец, вкусный, мякоть без колец. Легко выдерживает, выдергивается из земли. Так, сейчас. Средний спелый. How it how old? Корнеплоды выровнивание цилиндра. Вкусный ценный сорта. Так. Эси инчен канун. Таскнигиц ксан сантим херраволюциям вариант цану. Оптимально для прорастания семян температура почвы 16-20. Так. В этой части бандали синка. Тесик инча талис, жоуж. Сказвит талис са сенс. Бажак, это хох. Бац тегела талис цанел стегел. Чем асканы, макаран камнен цанел. Бачу, если зрицнеле у сиоклангеле, ми анкамиц сируем цанел бани гоги меч. Сенс авели чишта. Чумекек ес Սվեոկլան ուրիձիսը դնենք մի կողմ ու առաջին հերթին ուզում պանիդորները ցանենք, այսօր միավե սև բիբար են պատվիրել, սրա սևը չկար։ Տակ, հիմա դրա համար մեզ պետք կա ինչպես միշտ պաները մեր ծակցուկենք, լավ, ծակցուկենք, ես պիսում եմ կհերիքացնու բաժակները, բերեմ հողը, Ha, tamam. Aki laga, çiki ta, çiki çiki ta. Tak. Es kurmayalım. Bir tane daha çatı
սերմա։ Ո՞նց հասել ավս սերմա։ Սիրիդիսի սերմա։ Սիրիդիսի։ Չէ, Սիրիդիս չի կներեք, էսի քուլիչի վրայից էր ուրել։ Քուլիչի վրայից էր ուրել։ Քաշեն կգցեմ գետինը։ Ավազա։ Ավազա։ لالا فان فان چه؟ لالا فان فان. ماما آشغال نامن هم از اون دچ کن تسلس؟ چه؟ نهی؟ آبرس. از اگر گوشی دم تالو از دم تی دامار. از اگر گوشی. هر آفان از سلو از اسا. از اگر گوشی دم تالو از گوشی هم. نه ناس نه دی نپوخی. ها با این آن چه سلو دو تی دامار؟ یه ریکوشی نه ایت سانس چه دامار؟ نویزه. تی. Բերեց, չէ՞։ Բերեց, բերեց, չէ՞։ Բերեց, բերեց, չէ՞։ Տարայաբ զսա շատ քիչ ապալի գոմու։ Հաստով։ Բայց հետ ճարն ենք ու տաքո ինքը լծնելի տեղ չունի ջուրը, բատի վերևից ենք բալիված անեմ։ Ասինքան չի լծնեմ էլ ու տաքո ջուրը։ Սկսեցինք։ Ana ի տապսեն են նվանում։ Ես էլ էստեղ ցանում եմ։ Ցանցուղը բարել եմ։ Ինչ ա եղել։ Գործ ենք անում մենք։ Հիմա։ Ուրեմն, նկատեմ զատիկա էլ ինքը մարտա գալու չեմ կարտասա։
Sumenk aracina, lolik ne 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 Lolik ne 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 Եկեք սկսենք ամենահասարակ պարմիկովը կրուպնապլոդն է լոլիկի, տեսնենք մեջը սերմը ինչ տիպի է, որովհետև պատկերացում չունեմ, հեսա կհասկանանք միասին։ Ես ես անգամ պարմիկովը էֆեկտով տանեմ անպայման, միանշանակ, չեմ սխալվի էլ նախորդի նման, տեսնենք, Dobratine, ce aderați? Mă berem motichit pesne. Espes. Testume? Ima. Es proces aragane, mudez țuți câtă. Անցանք հաջորդ լոլիկին, ես ամեն լոլիկից 5 սերմ եմ դնում, միգուցե խիտ կլինի, չգիտեմ, բայց ինձ թվում է, որ նորմալ է։ Դա կարող է 20 սանտիմետրով։ Չէ, դա հետո արդեն սացիլների իրավից ինչքան հեռու պետք է դնենք քյանքս։ Թող մեջը ջուրից։ Հիմա դնում ենք սա։ Սամա ֆիոլետովая галактика. În principiu, o, ești mega sensa, te sexi, se numește pachetikova. Aha, am avut dușcă basen, încă nici am să iau tiva, care o va mânea. E cam godena. Meciul ți la fana. Godena? Goden. Godne alistrona. Godna alistrona, nu știu mai? Ai, nu știu mai. Ai, ce fiasi, ce nu știu. Ահա, ուշտա։ Ես քարիշ։ Տո։ Մի խոսքով, գնացինք։ Բացում ենք սևը, չորնա գալակտիկան, սա էլ այնց թվում է մինչև, ես ինչը 29-ը թիվն է գոտն է, էսի նույն բանով այնց թվում է մեջ էլի թղթով։ Այս լավ կպազաջեր ես, հա, չէ այս տովապանը լատեսեք, հելի հիմք այս։ Եվ այսպես լոլիկները արդեն ծանեցի, ես կանը լոլիկա, հում այստեղ կծանեմ բիբարները, տեսնենք ունեմ ես մի բիբար երկու, բիբար երեք, բիբար չորս, բիբար հինգ բիբար, և կծանեմ բարունգները, բիբարները կծանեմ Եսքան բիբար կցանեմ, եսքան վարն կցանեմ, եսքան նրան կթողնեմ դդում, որովհետև գազարն էլ հենց ամիջապես հողի մեջ է ցանվելու ոչ թե։ Այս սրանք էլ ամիջապես հողի մեջ ցանվելու։ Այս սրանք սա հողի մեջ։ Սա կարոկայով, բանով, սա էլ արդեն հողի մեջ, սենց էլի։ Հեկավեր է։ Ոստեղ ես իմ սենց հիմա սենց կջրեմ արդեն, սա։ Առատ կջրեմ ու կդնեմ տոպրակի մեջ։ Սա։ Ах, если бы сбылась мечта. А там эти рыбам, каче. Такая жизнь настала бы тогда. Гнати. Има, если не петка, а не. Если петка, а вот я мам больше между нами. Если петка, а не. Лепен гурум. Если петка, а вот я мам больше между нами. Если петка, а вот я Ես տավարացույն նայք ինչ մեծ է, տաստալոդիկա, մի հատ էլ ընդեղա հենա,
Ժանոց, մի արա։ Ինչի՞։ Շարժվի։ Չէ, չի շարժվի։ Ինչի՞։ Արդեն լրիվ մեր վերացած ասածած։ Հասած։ Տեսեք, ուրեմն այսպես բարակ-բարակ կտրում եմ ձուկը, այսպես։ Ձուսը այսեր կտրի, ինձ լավ եմ կտրում։ Որպեսի խորևաց անենք բաղը։ Մենք չենք սիրում փաշած ձուկը դնել սեղանը, չենք ուտումըտ է, մենք խորևաց ենք անենք։ Մենք ինձ ավելի ատուր գալիս, համար այսպես ենք անում։ Երկե գլուխը կթողնեմ, չեմ անի, որ միատեր կարմեց գլուխ այդ գլուսի հետ, հետո կխաշենք ու կուտենք այդ պարանցին։ Չեմ սիրում գլուխը խորոված, համար լավ չի լինի, որտև շատ մեծ է գլուխը ինքը, չի լինելու, չի էպի, երկաց այդկա էպել, որպսի լավ էպվի։ Համար խորովածը սենց տաստալու դիկի կախի դեպիլություն է լինում, ուս է խոլ։ Հիմա մի հատ էլ կարանք անենք, որ սյան։ Ես ու հարշս շատ ենք սիրում գլուխ։ Մեր շատ հատ, կամ մեր հիվակի, գլուխը կուտենք, կոխակեր ենք էլ է։ Ես ու հարշս։ Այս թերովի պահը բանուման ես սի արդեն տղեքը ոնց ուզում են, թա չնարս են կողը չէ իրանք, իչքից ես պտյան։ Շատ դժվոր է էլին, չնարս ես ունք հանեմ սիրում ես մոսերը, ուտել չեմ հանեցա։ Սա այսքան բանսի գտանք կատվիքին, առակ լվանյան սա ու դնեմ մեջ կասի մեջ, որ մարինացնենք։ Ոյ, տորեց մատերս կիսա սարն է ինչը, այդպես։ Այսքան բան։ Հովորջան, ձյածը անցել է գործի, իրար հավես գործին անցել, ընտիրա ձուկիկի կտորները համոմա։ Կաս հիր մասնակիտության է, դա հիշիր որ։ Չէ, ընտիրա կարոն, ինչ պաստուրմա սարկում, ինչ հեսագալիս եմ դասանենք, նոյ ինձ մի քիչ ունից արդեն հանումա, բայց ոչ իչ, ես համպերատար մամա եմ, դա պետք միշտ բանի պես, դոգմայի պես բարձր բարձր ասել։ Սո, գնամ ձյածը մինչև անի, ես գնամ նոյի հետ գրավոր գրելու, թռանք։ Սո, ժողովուրջը, կյանք ես իչ պտի անեիր Մարինադի վրա։ Պտի անեիր, բայց չեմ արե։ Նսին կանես, թե կանես։ Հե չի, դենած, որ մի կտրտես։ Կտրտեմ։ Ենք հանվոր մի թեք է բենք հանտը։ Սյո, հասկացա։ Ես էլ անել։ Ենք հան կարևոր բաներ կամ է շարտը։ Հան այդ էլ այդ կարևոր։ Ինդը գիտեմ, արևոր։ Հիմա նայք, ուրեմն, հիմա ինչ երզում ասեի։ Ես մեկը կծած կեմ սելավանով ու մի հատեր պարձյակա ձյաձիկանի, քանի որ երկու օր ենք մենք նշելու զատիկը, էտ է մյուս օրվա համար։ Չէ մի մար, մարևս, պետք է նայենք, հիմա սա կծացք եմ, պոլի էթին են այն տոպրակով։ Մամ, ինչ մենաց ուրեց։ Ճանա։ Ես մենաց ուրեց։ Ինչ սա տվեց։ Ես։ Չոնք, ես չգիտեմ, չեմ ապ, դա ասեցով չի ասել մեր ինգեր Մարկոսյանը, ասել ամբողջը նշած է, դուք պտի նայեք, դե դու պետք է դպրոցում ես եղե, դու պիտի իմանաս։ Լավ, դե հես այս անեմ։ Ասի, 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 ասի,
Նշացա։ Դուտես, բա որ ասում եմ, անունները նշեցին, ինտեր մարկուսը նշատ ուշադիրը։ Դակ։ Հիմա, եսի չեմ կաղամ ուղտագործեմ, ամենանքամ նրվայն անում եմ, ինքը տեղ ունի կտրելու։ Պասի։ Մի գորա, նահիճան, մի գորա, համպերությունը կյանք է։ Պասի ձակուկ չան։ Դու քորիկին լսի, քորիկը ճիշտ է ասում միշտ։ Այսեն արձակուրդային գրել ենք ես մենք։ Քորիկը միշտ ճիշտ է ասում, լակ։ Այսի գրել ենք արձակուրդային։ Չեն սիշում նորը, դու ես գրել ենք։ Ոնց որ թե ստացեց, ժողովուրդ։ Հիմա ծացկենք վրան։ Ու ձեզ հեսա ցույց կտամ մեկից, ինչ հրաշքա եղել, հրաշքա։ Ասը կպտ ես մասեն է, ձգեմ ու կպակ եմ ասիշտ ես, հստակ, դակ, նայեք, ընտիրա պրոստը, ինչի մեջ, կյանք պայսակի մեջ, էրեք եմ գիտես մաքրել, հետա հացերն է, ոչ իչ, բուջուրա ինք ծովը տանեմ, նորմալ է, որ կարատենք սանելի նոշը։ Եախլ են չնա։ Շակ աղվեց։ Անի անում եմ ես կիստը։ Ուզես ես անեմ, ազես ճան։ Ոա ժողովուրդ այս ինչ եղավ, հլը չեմ կարում սենց ծույստա, մի ռոպե։ Ձայց եսի որ տեղ տիպահենք հետո։ Դուրսը թողնեմ։ Մի հատ տեսեք էս մակարդակը։ Ինչ էի ասում, ասում հա, շատ հաց ու պանիրը ուտեին խորովածանոցներ, որ սենց կարանային բաստուրմանին, մզծնում է ձյաձ ձկի խորովածը, բավ շեսա խորովածները, են մասներ, են էլ մյուս հաջորդ օրվաննա, մի խոսքով լողզերս գնած հում-հում կուտեի։ Ուրեմն հերթը հասավ երկրորդ մասին, ախ, ատամներս, ինքան բան կերա, ոգ կերա, ատամներս սնգրտած։ Այսի կմնա, ինձ թվում է, կյանք, բայց սրա մեջ ոնց պետի փագեմ ես ցելոֆանը վրան, թե էդի հետ կլցնես ստեղ։ Չի լինի, է փակենք, որ ինքը մարինադ լինի, որ դրա մեջ լինես, մտածում ես հոտ կլինի, հա։ Չոքեր։ Ուրեմն չգիտեմ այդ ժամանակ հավանաբար վլոգ չեմ նկարել, բայց այն մի ձուկը, որ առել էինք, բերել էի տուն, որ կտրտեի, ժողովուրդ էդ ինչ էր անում, գիտեք ոնց էր նյարդերը աշխատում, ռեֆլեքսս են, այսինց էր անում, ռեֆլեքսը չէ, ողն ուղեղը, հա, հավոր էր զզվելի, ես սարսարդում էի ուղակի, ինչպ կտրեցի հոգիս դուրս եկավ, զզվել բանա պրոստը, ֆույա։ Բովշմ չհասցրեցի այսօր մոնտաժանեմ, որովհետև հեռախոսը զարդկա չունի, երեխեքը power bank-ը զարդկա չունի, ես էլ չունեմ բանի կողքը, կրավատի կողքը անմիջապես կպած բան։ Անջան, քնենք պտի մենք։ Հաջող։ Բովշմ շորերը մնաց, այստեղ էլ մի քիչ մնաց, այստեղ էլ մնաց, թափած գնում ենք քնենք, այստեղ էլ մնաց։ Անչեփ շատ ա գործը, ես չեմ հասցնում պարզապես, գոնե խոհանոցը մաքուր է։ Գնանք շուտ քնենք, շուտ ավելով արթնանամ, որ վաղը ձեզ սպասում է Զատիկի վլոգը, թե ինչ։ Ամլավ, է, դրանից։